Բավերի էֆեկտիվը, բայց կա հասկացողություն պետականի օրենքն դա ինչու դուք ինձ միտեցիք չարա։ Դա մեկ, երկրորդ, ուրեմն ինչ վերաբերվում է թե Սերժ Սարգսյանը հայտարարել է, չէ՞, դրա մասին։ Ապա այն նա ճիշտ է հայտարարել։ Դա վերաբերվում է սկանդալների, որոնք մենք արդիականացրել ենք եւ ավելի հզորացրել։ Իսկ ինչ վերաբերվում է օգտագործել թե չօգտագործել, ես ուզում եմ ասել, որ մեր ռազմաքաղաքական իշխանությունը ապրիլյան գործողությունների ժամանակ շատ սառնասիրտ պատասխանատու մտածած այդ գործողություններին։ Եթե մենք սխալ թուրտայինք եւ ասենք թե հայկական բանակը մտցնեին Ղարաբաղ, հայտարարենք մոբիլիզացիա, իսկ Ադրբեջանը ինքը այդպիսի դուք հասկանում եք, նա շանտաժ էր անում, նա չեր ուզում լայնածավալ պատերազմ եւ նա խնդիր չուներ վերցնել Ստեփանակերտ, եթե նա ուզենար այդպիսի դիմել էր քայլերին, նա կօգտագործեր այլ միջոցներ, որ նա ուներ, նույն ոչ կա ու եւ այլ, բայց նա ուզում այլ շանտաժի խնդիր լուծել, նա ուզում էր վերցնել մի քանի բնակավայր եւ հետո շանտաժի ենթարկել համանախագահներին եւ ասել, տեսեք, ես ուժեղ եմ, ես պատերազմով կվերցնեմ, բերեք ինձ նախագիծ, որը կաջակցի ինձ վերադարձի Ղարաբաղ։ Իսկ մեր ռազմաքաղաքական իշխանությունը նորից են շեշտում, եթե սառնասրտություն չդարձավորեր եւ հայտարարեր մոբիլիզացիա, զորքերը շարժել Հայաստանից դեպի Ադրբեջան, բնականը Ադրբեջանը նույն քայլերը կաներ եւ դա կբերեր լայնածավալ պատերազմ։ Դուք ուզում եք լայնածավալ պատերազմ։ Բայց չստացեք, որ այդ մի քանի տարածքների վերջով վերցրեց եւ հիմա չի։ Չի, դուք ասում եք մի քանի տարածք, այո, դա տարածքը, որ մենք կորցրել ենք, դա որը լավ չի ստացվեց, բայց ուրիշ եմ ասում, Ադրբեջանը վերցրեց իր խնդիրը չլուծեց, ինչ որ ինքը դրել է, որտեղ որ մի բնակավայր չվերցրեց, ինքը կորցրեց ռազմաքաղաքական առումով։ Մենք շահեցինք դրա համար, երբ որ դրանից հետո քննարկում գնաց վերցնել, թե չվերցնել այդ տարածքը, տարածքները ռազմավարական նշանակություն չունեն, այո, կորցրած տարածքը մենք արյուն ենք ապել այդ տարածքների համար, բայց այս ստեղծված իրավիճակում, երբ որ մենք ստացանք ռազմաքաղաքական դրական եւ մենք շահեցինք, այո, մենք կարող ենք գնալ նաեւ դրան, բայց այդ պահին դա նպատակահարմար չէ։ Եվ որպես համելու, հա, կոլեգանցի մեջ դեպքում դուք զորահանդեսի ժամանակ նկատեցիք 200 միլիոն դոլարի վարկի շրջանակներում Հայաստանի փոխանցող զենքեր եւ որոնք էին դրա։ Որովհետեւ Իսկանդերը դրա մեջ է։ Իսկանդերը կարծես թե 200 միլիոնի մեջ չէ։ Ուրեմն ես ուզում եմ հասկանալ դրա ստացիի մասին։ Այո, դա դրանցն է, որոնք 200 միլիոնի տեսակունության, բայց նորից եմ ասում, որպես մենք այդ հարցը փակենք, այդտեղ շարժում էր գրում, չէ՞, որ չեն տալիս, չգիտեմ ինչ են, չէ՞։ Հիմա ես ուզում ասել հետևյալը, այն ինչ, որ այդ վարկի ցանկում եղել է, որ Ռուսաստանի բանակի ռեզերվներից է, դա տրվել է, այն ինչ, որ պետք է պատվիրվել ՎՊԿ-ի և իրան դա անեին, դա ժամանակապահանջ։ Եվ եթե դուք շատ լավ հետևում եք, դուք շատ լավ գիտեք, որ Ռուսաստանը ունի ծրագիր մինչև 2020 թիվ, իր սպառազինությունը 70%-ով վերադրել է փոխել, 70%-ով։ Եվ դուք նկատել եք, ամեն տարի Պուտինը ինքը անձամբ հավաքում է հանձնաժողովը և պատժում է, որտեղ չեն հասցնում։ Եվ այդ պարագայում Հայաստանը մեկ էլ մտնում է այդտեղ և բնականը, եւ դա ժամանակ է պահանջում համաձայնեցնելու, դա արտադրելու եւ փոխանցելու։ Այսուհետեւ որը մի խնդիր չկա։